Սահակ եմ։ Գոհ եք ձեր աշխատանքային պայմաններից։ Ես գոհ եմ, պետությունից գոհ չեմ։ Ինչու՞։ Ես Նիկոլին հրավիրում եմ բանավեճի։ Ինչ թեմայի շրջանակներում, ինչ եք խոսել վիդեոյի վրա։ Խոսել եմ, որ ստախոս տական կա։ Ինչ է խաբել։ Ասեմ, Նիկոլ, ասում ես 8000 միլիարդի զենք եմ առել, ապուշ։ Ինչի՞ զենքը չես անում, ժողովուրդը ստենա։ Առաջիկայում պատրաստվում են ցուցադրել։ Աջան։ Պատրաստվում են ցուցադրել, շքերթ են կազմակերպել։ Ես ուզում եմ հանդիպեմ իրա հետ, միայն իրա հետ չէ, 10 թեկնածուների, 1978-ից մինչև հիմա ժողովրդի խաբում են։ Ինչու եք բողոքում վարչապետին, ինչ է արել, կոնկրետ կասեք։ Կոնկրետ ասեմ, ժողովուրդը չի ընտրել իրան։ Ասում է ժողովրդի սրտի թեկնածու։ Ոչ։ Իրան ընտրեց Սերժ Քոչարյան Լևոնը, 25000 զոհ են տվել։ Ոչ մեկ այսօր չի պատասխան տալիս դրա համար։ Այսինքն Խորենացու գունդի գրավումն էլ Նիկոլը սարքեց Սերժի հետ։ Դաշնակները միշտ են դավաճան տականքել են նորից դավաճանին ազգին։ Մտածված կերպով գունդը գրավին, ժողովրդի հոսքը, որպեսզի այնտեղ շատանա։ Եվ Նիկոլին ուղարկում են այդտեղ ելույթներ ունենալու, որպեսզի ռեյտինգը բարձրանա։ Նա երբ որ կիրովական կամ լեննական ոտքով արշավում էր, 90%-ը ԿԳԲ-ի, ՄՎԴ եւ օլիգարխների մարդիկ են ելել, 10%-ն է միամիտ ժողովուրդը։ Այդ վիճակով են դրան դրել վարչապետ։ Ժողովուրդը դրան չի ընտրել։ Նորից չի ընտրվի։ Ոչ։ Նրա մայրը հոգեբուժարանում է մահացել։ Նա էլ հոգեբուժար, նա էլ ա գիր։ Պետք է լավ իրա թղթերը կհանի, կասի ինչ արել եմ առանց հասկանալու եմ արել։ Դա է։